Parevtis, մերասուրվա թեման է գովաստ։ Գովաստը գրավոր ծանոցման տեսակ է, որը տպագրվում է ամսագրում, թերթում կամ տեղադրվում է որևէ տեսանելի տեղում ընթերցողներին հետաքրքրելու և արդյունքում դրանց կարիքները բավարարելու նպատակով։ Շատ կարևոր է ճիշտ գրել գովաստի տեքստը։ Գովաստի լավ գրված տեքստը դրանում հոգեբանական տարրերի պարտադիր ներառմամբ հնարավորություն է տալիս պոտենցիալ սպառողներին հասանելի կերպով ներկայացնել ապրանքի, ծառայության և պլանավորված ակցիաների մասին տեղեկատվությունը։ Ամենաշահավետ առաջարկները գնորդների համար սեղջերն են, նվերները, մրցանակներով ուղեկցվող տոնական գնումները, որոնք այնքան էլ արդյունավետ չեն լինի և չեն գրավի հաճախորդների ուշադրությունը, եթե այդ միջոցառումների վերաբերյալ նախապես տեղեկատվություն չտրամադրվի։ Այժմ տեսնենք, թե ինչպես պետք է գրել գովազդային տեքստ և այն վաճառել։ Որպեսզի պատասխանեք այն հարցին, թե ինչպես գրել վաճառքի տեքստեր, դուք պետք է հասկանաք, թե ինչու և ում համար եք դրան գրում։ Իսկ որպեսզի գովազդային տեքստերն իսկապես արդյունավետ դառնան, անհրաժեշտ է դրանք ճիշտ գրել։ Իհարկե, ամեն ինչ չէ, որ միանգամից կստացվի, բայց որոշակի ճանասիրությամբ և պատրաստվածությամբ որոշ ժամանակ անց կարողանաք գրել արժանի և արդյունահատվել տեքստեր։ Միևնույն ժամանակ կարող եք օգտագործել հետևյալ ալգորիթմը։ Որոշեք, թե որտեղ պետք է հրապարակեք տեքստը։ Որտեղ եք պատրաստվում տեղադրել ձեր գովազդը, կախված կլինի դրա չափից, ոճից, պատկերների և տեսանյութերի առկայությունից կամ բացակայությունից։ Հարմարեցրեք ձեր տեքստը ձեր ընտրած գովազդային աղբյուրին։ Քայլ 2. Հարմարվել թիրախային լսարանին։ Նախ մտածեք, թե ովքեր են լինելու ձեր հիմնական հաճախորդները։ Իհարկե, իդեալական դեպքում գրեք այնպիսի տեքստ, որ այն կարդալուց հետո մարդ անմիջապես ցանկանա գնել ձեր ապրանքը։ Ձևակերպեք վերնագիրը։ Այս փուլը ամենադժվար փուլերից է, քանի որ ուշադրություն գրավող վերնագիրն արդեն գործի կեսն է։ Եթե ձեր գովազդային հոդվածի վերնագիրը անորոշ է կամ անհետաքրքիր, ապա ընթերցողը պարզապես կանցնի դրա կողքով և չի հետաքրքրվի ձեր ապրանքով։ Ստիպեք հաճախորդին գնել ապրանքը։ Այստեղ դուք պետք է շահագրգռեք սպառողին, ստիպելով նրան գնել ձեր ապրանքը։ Ստիպեք մարդուն մտածել, որ ձեր ապրանքը գնելը կամ ձեր ծառայությունից օգտվելը իր կողմից կայացված շահավետ որոշում էր։ Ձևակերպեք փոքր նախադասություններ և ծավալուն արտահայտություններ։ Պարզ, հեշտ ըմբռնելի նախադասությունները շահադրելով, դրանք դասավորելով փոքր ծավալի տողերի և պարբերությունների մեջ, դուք ստեղծում եք արդյունավետ, հեշտ ընթեռնելի տեքստ։ Փորձեք հուսափել բարդ նախադասություններից։ Կենտրոնացեք առավելությունների վրա և ոչ թե համեմատությունների վրա։ Շատ ավելի օգտակար կլինի խոսել այն ուղղակի օգտի մասին, որը հաճախորդը ձեռք է բերում, ձեզանից ապրանք պատվիրելով։ Օգտագործեք այլ հաճախորդների կարծիքները ձեր ապրանքների կամ ծառայությունների վերաբերյալ։ Հաճախ ապրանք գնելու շատ հզոր խթան է ինչ-որ մեկի դրական արձագանքը։ Հետևաբար գովազդային տեքստեր գրելիս ազատ զգացեք օգտագործել այս գործիքը հաճախորդներին գրավելու համար։ Ուշադրություն գրավեք կարճաժամկետ սահմանափակ բոնուսներով։ Անվճար բոնուսները սպառողի վրա հզոր հոգեբանական ազդեցություն ունեցող ցանկացած գովազդի անբաժանելի մասն են։ Մենք բոլորը շատ ուրախ ենք նվերներ և բոնուսներ ստանալու համար։ Պատվերների պարզվեցված ընթացակարգ։ Գործողությունների հաջորդականությունը պետք է լինի չափազանց պարզ և հստակ։ Զանգահարեք հենց հիմա։ Արագ պատվերի ամեն ինչ պետք է լինի հնարավորինս պարզ և հեշտ։ Այժմ ներկայացնեմ ամենահաջողված գովազդները։ Նայքի ընկերության գովազդը։ Գովազդ իրականացնելով Նայքի վաճառքներից ստացված եկամուտները 5 տարվա ընթացքում 800 միլիոն դոլարից հասան մինչև 9.2 միլիարդ դոլար։ Apple ընկերությունը գովազդ իրականացնելու առաջի տարվա ընթացքում շուկայի Apple-ի մասնաբաժինը 42% աճ գրանցեց։
Եվ պատճառն այն էր, որ ընկերությունն իր սպառողներին թույլ տվեց իմանալ իրենց արտադրանքի առավելությունների մասին, այլ ոչ թե ուժեղ լինելու մասին։ Այսքանը գովազդի վերաբերյալ, շնորհակալություն։